Հարգելի գործընկերներ, հաջորդ թեման, որին ուզում եմ անդրադառնալ, սոցիալական ապահովության ոլորտն է եւ արձոր կառավարությունը կոնկրետ թիրախներ է մատնանշել սոցիալական ապահովության ոլորտում։ Նվազագույն կենսաթոշակի եւ կենսաթոշակի միջին չափերը հավասարեցնել համապատասխանաբար պարենային եւ սպառողական զամբյուղների արժեքներին։ Ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, որ այստեղ էլ մենք որոշակի տարբերություն ունենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրում արձանագրված թիրախների հետ, որովհետև նախընտրական ծրագրում էլի կոնկրետ թիվ էր նշած, բայց հաշվի առնելով այն գնաճային միտումները, որ մենք այսօր ունենք, մենք քննարկումների արդյունքում, այդ թվում խորհրդարանական գործընկերների հետ, հանգեցինք այն եզրակացության, որ կոնկրետ դրամային արտահայտությամբ այդ պարտավորությունը ստանձնել այդքան էլ ճիշտ չի, որովհետև կոնկրետ 50 կամ 60 կամ 80 հազար դրամը այսօր արդեն գնողունակության որոշակի կորուստ է ունենում եւ մենք պարտավոր ենք արձանագրել մեր հանձնառությունը նվազագույն կենսաթոշակի եւ կենսաթոշակի միջին չափերը հավասարեցնել պարենային եւ սպառողական զամբյուղներին։ Այնուամենայնիվ նվազագույն աշխատավարձի մեր հանձնառությունը ստանձնել ենք 85,000 դրամ եւ մենք ստանձնել ենք վերացնել ծայրահեղ աղքատությունը։ Ընդ որում Հայաստանի Հանրապետությունում վերջին հաշվարկներով ծայրահեղ աղքատությունը կազմում 1.4% եւ պիտի ասեմ, որ ծայրահեղ աղքատություն վերացնել առումով մենք ունենք հետևյալ մարտահրավերները։ Զուտ ֆինանսական առումով ծայրա աղքատությունը վերացնելը ինքը, այդպես ասած, շատ դարակազմիկ խնդիր չէ։ Պրոբլեմը այդ միջոցները, որոնք կհատկացվեն ծայրա աղքատության վերացման համար, ճիշտ ժամանակին ճիշտ չափով եւ արդյունավետ շահառուներին հասցնելն է, որովհետեւ այստեղ էլ մենք ունենք պետական կառավարման արդյունավետության խնդիր, բայց նաև մեր քաղաքական գիծը եւ գաղափարը չի փոխվել այն առումով, որ մենք արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունում աղքատությունը հնարավոր չէ հաղթահարել որևէ երկրում, ուղղակի մարդկանց դրամական աջակցություն տալով։ Այո, կարելի է մարդու համար հաց սնունդ գնել, դա կարելի է անել մի օր, դա կարելի է անել երկու օր, դա կարելի է անել մի ամիս, դա կարելի է անել մի տարի, դա կարելի է անել 5 տարի, դա կարելի է անել նույնիսկ 10 տարի, բայց այսպես վարվելով մենք մարդուն դատապարտում ենք շարունակել մնալ աղքատության մեջ, եւ մենք, այսպես ասած, քաղաքական մեր բանը գիծը լինում է մարդուն աղքատության մեջ պահելը, որպեսզի նրանք հաց տանք, հետո նկարվենք, ասենք, տեսեք, մենք մարդուն հաց ենք տալիս։ Մեր խնդիրն է մարդուն աջակցել, որ ինքը սեփական արժանապատիվ աշխատանքով հացը վաստակի, եւ մենք արդեն 2019 թվականից այսպիսի ծրագրեր ենք իրականացնում, որոնց նպատակը մարդուն աշխատանքի միջոցով աղքատությունից դուրս բերելն է։ Մենք 2019 թվականին իրականացրեցինք 1000 ընտանիքի գլխաքանակով ապահովելու ծրագիրը, մենք մարդուն տալիս էինք խոշոր եղջերավոր անասունի որոշակի գլխաքանակ, ապահովում էինք այդ գլխաքանակը պահելու համար կերը, ապահովում էինք անասնա բուժական ծառայությունները, որպեսզի մարդուն օգնենք, որպեսզի նա աղքատությունը հաղթահարի։ Իհարկե մենք հիմա գտնվում ենք հետևյալ փուլում, ես երևի մեկ ամիս առաջ հանձնարարել եմ, որ աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, կառավարությունը ամփոփի արդյունքները, ինչա տեղի ունեցել այդ 1000 ընտանիքների հետ, որովհետեւ նրանք հասցեով մենք գիտենք, որովհետեւ մենք պետք է նաեւ, տեսեք, մենք, ես խոսում եմ տարբեր զարգացման ծրագրերի մասին, բայց մենք կարևոր է ոչ միայն զարգացման ծրագրերը, որոնք թղթի վրա եւ էկրանի վրա բավական լավ են երևում, կարևոր է նաեւ, որ մենք գնանք այդ զարգացման ծրագրերի հետևից, տեսնենք դա կյանքում արդյունք տվելա թե չէ, որովհետեւ այդ խոշոր եղջերավոր անասունը, երբ որ մենք տվել ենք անխատ ընտանիքին, հնարավոր է նա մի ամսից ուղղակի մորթելա, միսը վաճառելա կամ հենց գլխաքանակն ավաճառել եւ շարունակել է լինել նույն վիճակում։ Այո, մենք պետք է չվախենանք այսպիսի փորձնական ծրագրեր իրականացնելուց, միչեւ մենք գտնենք այն արդյունավետ գործիքը, որով պիտի մեր գաղափարական մոտեցումը կյանքի կոչենք։ Հարգելի գործընկերներ, մեզ համար կարևոր է, որպեսզի Հայաստանում իսկապես տարածքային համաչափ զարգացում տեղի ունենա։ Տարածքային համաչափ զարգացման առումով
Մենք կարծում եմ բոլորովին վերջերս մի կարևոր որոշում կայացրեցինք, որը եթե չեմ սխալվում դեռ պետք է ազգային ժողովում ընդունվի, խոսքը եկամտային հարկի առաջնային շուկայում բնակարանի ձեռքբերման պարագայում եկամտային հարկի վերադարձի համակարգը փոխելու մասին է։ Մենք այսօր այդ համակարգը բավականին արդյունավետ աշխատել է, բայց մենք ընթացքում ունենք եւ արձանագրել ենք բազմաթիվ պրոբլեմներ։ Տեսեք, մենք անընդհատ խոսում ենք Երևանում գերկենտրոնացվածության հարցը լուծելու համար, բայց այսօր մենք ունենք իրավիճակ, երբ որ մարզերում պատշաճ աշխատավարձ, այսինքն համատարբար բարձր աշխատավարձ ունեցող քաղաքացիները անշարժ գույք ձեռք են բերում ոչ թե մարզ կենտրոններում, մարզերում, այլ Երևանում։ Դրա համար կա մի պատճառ, ծրագիրը գործում է առաջնային շուկայի, այսինքն նորակառուց շենքերի համար, իսկ այսօր մենք մարզերում ցավոք սրտի չունենք ծավալուն նորակառուց շենքերի կառուցում, կարելի ասել ընդհանրապես չունենք, եւ 2019 թվականին նախանշաններ երևացին, որ այս պրոցեսը կարող է սկսվել, բայց նաեւ համավարակի եւ պատերազմի պատճառով կարծես թե հետագա զարգացումներ չկան։ Մենք հիմա որոշակի անցնցում եղանակով եկամտային հարկի վերադարձի համակարգը փոխում ենք եւ այն փորձում ենք աստիճանաբար դուրս բերել Երևան քաղաքի կենտրոնից, եւ նպատակը մարզերում, նաեւ Երևանի արվարձաններում բնականաշինության խթանումն է։ Եվ իհարկե սա նույնպես մի ծրագիր է, որը, այսպես ասած, իր մեջ ռիսկեր պարունակում է, որովհետեւ նաեւ պետք է հասկանանք, որ շինարարություն այնուամենայնիվ ունի որոշակի ինքնարժեք, եւ երբ որ կենտրոնում այդ նույն ինքնարժեքով շինարարություն արվում, բնականաբար բնականան ավելի թանկ է վաճառվում եւ ներդրումային հետաքրությունը այս պարագայում ավելի մեծ է։ Այնուամենայնիվ կառավարությունը կարծում եմ պետք է միջոցներ ձեռնարկի, որպեսզի այս ծրագրի նպատակադրումները հասնեն եւ նպատակադրումներին հասնենք եւ մեր առաջ դրած խնդիրը լուծենք տարածքային համաչափ զարգացման առումով։ Այս իմաստով կարևոր է էլի ոչ միայն բնակարանը, այլև կարևոր է, որ այդ բնակարանում ծնված երեխան ունենա դպրոց, պատշաճ առողջապահական ծառայություններ։